Եվրոպայի խորհրդի խորհանանական վեհաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի մարտի 17-ի նիստի օրակարգում որպես 7-րդ -որ հարց նշված է Հայաստանում վերջին զարգացումների եւ ընդհանցիկ բարեփոխումների մասին տեսակետների փոխանակումը Փետրվարի 2-ին տարածած հայտարարությամբ ԵԽԽՎ-ը Հայաստանի հartsoub համազգուցողները նշել էին, թե ակնկալում են, որ այս նիստում կտրամադրվի հստակ ժամանակացույց մարտի 1-2-ի իրադարձություններն ուսումնասիրող խորթանական ժամանակավոր հանձնաժողովի առաջարկած բարեփոխումների իրականացման վերաբերյալ։ ԵԽԽՎ-իում Հայաստանի պատվիրակության ղեկավար Դավիթ Հարությունյանը արդեն պատրաստել է այդ ժամանակացույցը, որը ներառում է 2-3 տարվա գործողություններ, իսկ հայազգային կոնգրեսի համակարքող Լևոն Զուրաբյանը դեռ մարտի 1-ի հանդրահավաքում էր ներկայացրել իրենց առաջարկած 6 կետանոց ժամանակացույցը։ Ներկաացված առաջարկների մասին են զրուցելու Ազատություն ռադիոկանալի տեսակետների խաչմերուկ հաղորդաշարի այսօրվա հյուրերի ՀՀԿ խմբակցության աջակցության պատգամավոր Արտակ Զաքարյանի եւ ՀՀՇ-ի վարչության նանթամ Արամ Մանուկյանի հետ։ Պոլ մանկյան Համազեկուցողները վերահիշալ հայտարարության մեջ նաև համոզվում էին հայնել թե ժամանակավոր հաննաժողովի առաջարկած բարեփոխումները Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի համապատասխան բանաձևերի եւ հանձնարարականների հետ միասին բարեխղճորեն իրականացվելու դեպքում ցուկտան համակողմանիորեն դիտարկել այն հանգամանքները, որոնք հանգեցրին 2008 թվականի մարտի 1-2-ի դեպքերին, ըստիք համարում եկ որ դրան կընդամեն այդ առաջարկները բավարարան մնացածին դիդը լոցելու համար։ Առաջարկները բավարար չեն, առավել եւս բավարար չի կամքը։ 4 կա. տեզի բանաձև արտինանցյալ տարվա ընթացքում Հայաստանը նվեր է ստացել Եվրոխորհրդից, եւ 4 բանաձևն էլ չի կատարվել։ Այսինքն թուղթը տվյալ դեպքում թղթից ընկում չի հանվում եւ ոչ մի քայլ լուրջ նշած 4 բանաձևերում չի իրականացվում։ Այնպես էլ այսօր եթե ինչ որ բաներ գրվեն, ապա այդ եվրոպացիներին խաբստանու ժամանակ շահելու միջոց է։ Եվ դրա պատճառով է որ մենք վստահ լինելով որ մեր իշխանությունները բացարձակ անգործության են մատնելու այդ գործընթացը, մենք առաջարկել ենք մեր տարբերակը, գրել ենք մեր տարբերակը, որ շատ ավելի ռադիկալ է, շատ ավելի գործնական է, եւ եթե անգամ իշխանությունները կամ կունենան այնքան արդարել ու իրենք կշահեն Շահի Հայաստանը։ Թե որքանով են դրան գործնական։ Առաջին կետն է, ձեր առաջարկած հակի առաջարկած ժամանակացույցի մեջ ելում են ամհաբախ ազատել քաղբանտարկյալներին։ Պարոն Զաքարյան, անցած շաբաթ տեղ ունեցած մի ասիսիլուսում դուք օկտագորցել եք մեջբերումը քաղաքական բանտարկյալներ հոր Ժորժ վող ցևակերպումը նշելով թե այդ մարտիկ պատժվել են պատասխանատու լինելով անկարգություններ հրահրելու, կազմակերպելու եւ 10 անմեղ մարդկան zoհերի պատճառ դառնալու համար։ Ըստ այդմ ին ենթադրում եք ին ենթադրել է որ դուք դե կարտը հայտվեք այս առաջարկին։ Բնականաբար ես չեմ կարծում որ այսօր եւ հատկապես վերջին տարիներին Հայաստանում դեռին է օգտագործել թաղբանտարքյալ ընդամենը հասկացությունը, որովհետեւ որպես այդպիսին կաղբանտարքյալ մենք յուրախություն բոլորի չունենք քաղաքաբանтарկյալ դա քաղաքական հայացքների համար անիրավի կերպով դատապարտված անձինք են որոնց հետապնվում են պետական համապատասխան կառույցների կամ քաղաքական իշխանության կողմից քաղաքական հայացքները Ա, այսպես ասած արտահայտելու եւ որոշակի քաղաքական հայացքներ հետապնդելու համար էլ բազմակարտության պայմաններում, ճարտարապետության գործընթացները, խորացնելու եւ սարգասնելու պայմաններում բնականաբար ովևէ կերպ քաղ բանտարական հաստատությունն տեղավորել այսօրվա առօրյա քաղաքական իրականության մեջ, տեղին չէ եւ ընդհանրապես գույցն չունի։ Եվ այն պրակտիկան, որ մեր քաղաքական ու դիմախոսները շատ հաճախ փորձում են քաղաքական գործունեությունից դուրս իրականացված գործողությունները շղարշել քաղաքական ֆոնի վրա եւ այդ ներկայացնել այն անձանց կողմից կրվող պատիժը որը բոլորովին քաղաքական ենթատեքստուն այլ զուտ իրավական ոլորտում գտնվող խնդիրներ են ա, ա, ապա կարծում եմ որ դա իպես ասած եւս մեկ անգամ ստվերում է մեր համակարգին որովհետեւ քաղաքական իշխանությունները բաց են բոլոր տեսակ երկխոստությունների համար, համագործակցությունների համար եւ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում ամեն դեպքում սկսած 98 թվականից քաղաքական գործնայնության համար չի ետապնդվել եւ առավել եւս պատիժ չկրել։ Զինպատասխանի մեջ խնդրում եմ հաշվի առեք նաև հետեւյալը։ Համազեկուցողները նշել են, թե մտադիր են անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի ազատազրկման հարցին։ Դավիթ Հարությունյան այս կապակցությամբ արդենից հայտնել է, որ քանի դեռ նրա գործը դատախննության փուլում է, այդ հարցին անդրադառնալ չի լինելու։ Նա նշել է, այստեղ հարցը ատերը խորթարանը չէ եւ մենք ապելիք չունենք։ Ես ներեհություն եմ խնդրում ինքն բոլոր քաղբանտարկյալ անգերներին որ հայաստան դրើស է սեւի կարծիկ կարա լսվի, եթե կարա կարծիկ ռուս գա, այս մակարդակի, այս ворակի։ Եվ մեր parlamente-ում ունենք խորը մարտիկ, որոնք jailami նման են նայում դեպքերին։ Այդ դեպքում ովքեր այն են 135 հոգին որ ազատ են արձակվե, որոնք ոչ մի մեгаդանկի տակ չեն, եւ եթե այդքան համարցակ է, գասեք Սասուն Միքայելյանը, Մясնիկը, Գրիգոր Ոսկեչյան պետական հերաշրջման համար են դատվել, եվ հիմա ազատության մեջ են այսինքն նրանք հանցագործ էին ծաներ հոդվածով մեغاդերվող եւ այսօր ազատության մեջ են ինչ իրավունքով է կետ մարդ կան ազատ է ինչ իրավունքով է մարդիկ ազատության մեջ ինչ իրավունքով են 135-ը արդարացվել եւ այդ դեպքում այդ քանի գլխանից որ ամբողջ աշխարհի քաղաքական հայացքների, քաղաքական կառույցների, քաղաքական ցուցակությունների կարթիկին դեմ է գնում թքած ունենակ եւ Հայաստանի զարգացումը այդ ձեր դիրքորոշումները, ձեր կարճամիտ քաղաքականություն արդյունքում ուղղակի торմուզ է դվել։ Հայաստանն կան քաղաքական բանտարկյալներ, հայաստանի քաղաքական բանտարկյալներից ոչ մեկը որևէ հանցանք, զանցանք չի կատարել, նրանք այսօր դա հետապնդվում են, այսօր տարապում են, տանջվում են միայն իհենց քաղաքական հայացքների համար։ Եस, Եվ ես ողջունեմ իմ քաղաքական բոլոր գործընկերներին եւ ասում որ մեր պայքարը շարունակվում է, նրանք ազատվելու են եւ դատվելու են այն մարդիկ, ովքեր արդար մարդկանց բանտերն ու زندաններն են տարել կեղծ շինձու դատավճերներով։ ես իհարկե Ես չեմ պատրաստվում հարգելի բարոն Մանուկյանի դารիքը, չեմ պատրաստվում համալրել կերպով պատասխանել։ Օկեյ, եւս մեկ անգամ։ Սպարտա, այսինքն մարտիկը նստած են, մարտիկ բերթերում են, դուք ասում եք, այծեի մարտիկ գործունեություն չունեն։ Եվ ասում եք, որ մարտիկ հանցագործություն են արել։ Անպատերկյալ Հայաստան։ Նիկոլ Փաշինյանի դի համար նստած Ալիկ Արզմանյանը, եթե հանցագործություններ արել, ինչի է այսօր դրսում։ Եվս մեկ անգամ կրկնում եւ ապացուցում եմ, քայլ։ Սղուշ էր, այս կարտայցների մեջ սղուշ էր, որտեղ մար որովհետև որևէ մեկը քաղաքական գործունեության համար Ձեズ որ լսենք սնայպեր գործություն չունի, չերևում խայտ գործություն չունի, 10 զոհել գործություն չունի։ Չէ, որ դա մեր իրականությունն է։ Ինչքան գալի աչքերը փակեն եւ չտեսնեն իրականությունը, որի մեջ դու ապրում ես։ Երկու տարի առաջ դասի հիշեցնել որ քաղաքական բանտարկյալների պրակտիկան Հայաստանում ավարտվել է 97 թվականին, 98 թվականին։ Ոխանակ հուսափեք այդ ձևի տերմիներից, հուսափեք գոնե մի պատասխանել, բայց մի ասեք այն բաներ, որից չեք կարող դուրս գալ։ Վերջին հաշվում ձեր դեպուտատներն են։ Բաղը իրենց աչքերը նայելու եք ասել ի լավ զինվա ցեղաշրջման փորձ են արել։ Ոչ չի կարող ասել, չէ՞ էլ քիչ բան, չի եղել է քիչ բան։ Մենք խոսում ենք քաղաքականությունից, թե խոսում ենք այլ հարցից։ Մենք խոսում ենք մարդու քաղաքականությունից եւ մարդկային բարոյականությունից։ Խորին հարգանք ունենալով յուրաքանչյուր հայ անձինքատմամբ, յուրաքանչյուր անձինքատմամբ, ովքեր պատրաստ են իր գաղափարներով, իր գործունեությամբ նվիրյալ լինել պետության եւ նրա վաղվա որվան, ես նորից եմ կրկնում. այո, միջ հասարակության զարգացման, պետականության կարինության համապնդման, անվտանգ զարգացման բոլոր գործոններն ապահովելու նպատակով բնականաբար մենք պետք է կարողանանք զերծ մնալ այնպիսի երևույթներից, որոնք հասարակությունը տանում են ապակայունացման։ Տանում են պետական կարգի խախտման, տանում են անհասկանալի կոչերի եւ արցունքում ցավոք։ Մենք ունենք 10 զողեր, որոնց ուղակի, հա, մեгаվորները որևէ կերպ չեն կարողանում հայտնաբերվել։